Ազգային ժողովի հարգելի պատգամավորներ, սիրելի քաղաքացիներ, ձեզ եմ ներկայացնում տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարության համակարգման ոլորտում 2024 թվականի բյուջեի կատարողականը ըստ ոլորտների։ Մինչ այդ որպես հիմնական ցուցանիշ պիտի նշեմ, որ 2024 թվականին պետական բյուջեից ֆինանսավորվող 21 ծրագրերով ընդգրկված 138 միջոցառումների իրականացման նպատակով հատկացվել է 307.1 միլիարդ դրամ, որից ծախսային ծրագրով 289.4 միլիարդ դրամ, իսկ 17.7 միլիարդ դրամը դեֆիցիտի ֆինանսավորման մեջ ներառված ծրագրերով։ Ընդ որում, հատկացված գումարներից փաստացի ծախսվել է 290.8 միլիարդ դրամ, կատարողականը կազմել է 94.9%։ Միաժամանակ նշեմ, որ նախարարությունը հաշվետու տարում ծախսային ծրագրով 4.6 միլիարդ դրամով կամ 1.7% տոկոսային կետով ավել է ծախսել նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ։ Հարկ է նշել, որ հաշվետու տարվա փաստացի ծախսված գումարներից 118.1 միլիարդ դրամը կամ 43%-ը եղել են կապիտալ բնույթի ծախսեր։ Հաշվի առնելով, որ նախարարության համակարգման ոլորտները, ինչպես պարոն Թունյանը նշեց, մեկից ավելին են, այսօր կանդրադառնամ էներգետիկայի եւ տրանսպորտի, ճանապարհաշինության ոլորտներին։ Եվ այսպես հաշվետու տարվա ընթացքում էներգետիկայի ոլորտին պետական բյուջեից հատկացվել է 19 միլիարդ դրամ, փաստացի ծախսը կազմել է 18.3 միլիարդ դրամ, կատարողականը կազմել է 96.2%։ Նշված գումարը ծախսվել է 4 ծրագրերում ընդգրկված 12 միջոցառումների իրականացման համար։ Ծրագրերից ամենախոշորը թերևս էներգետիկ համակարգի զարգացում ծրագիրն է, որի իրականացման համար 2024 թվականի պետական բյուջեից ծախսվել է 14.2 միլիարդ դրամ։ Ավարտման փուլում են Զովունի, Արարատ 2, Շինուհայր 220 կիլովատ լարման բարձրավոլտ ենթակայանների ամբողջական վերակառուցման աշխատանքները, ենթակայանների վերակառուցված կայանքները սահմանված կարգով դրվել են լարման տակ եւ շահագործում են։ Շարունակվում են նաև Իրան-Հայաստան 400 կիլովոլտ լարման էլեկտրահաղորդման օդային գծի եւ ենթակայարանի կառուցման աշխատանքները, որոնք ի միջի այլոց այս օրերին էլ լայն թափով ընթանում են։ Պիտի ասեմ, որ աշխատանքների շուրջ 80%-ը ավարտված է։ Ավարտվել է նաև Մասրիկ 1 55 մեգավատ հզորությամբ արևային ֆոտովոլտային կայանի կառուցման աշխատանքները։ Կայանը միացված է ցանցին փորձնական կարգաբերման աշխատանքներ իրականացնելու նպատակով։ Հաշվետու տարում շարունակվել են ՀԱԵԿ-ի երկրորդ էներգաբլոկի արդիականացման եւ շահագործման ժամկետի մինչեւ 2026 թվականի երկարաձգման միջոցառումները։ Հայաստանում նոր միջուկային էներգաբլոկ կառուցելու նպատակով շարունակում են աշխարհում գործող միջուկային տեխնոլոգիաների, այդ թվում մոդուլային ռեակտորների ուսումնասիրությունները։ Այդ նպատակով նախորդ տարի կառավարությունը հիմնել է փակ բաժնետիրական ընկերություն, որն այս պահին կադրային համալրման փուլում է։ Ուսումնասիրության արդյունքում կհստակեցվի նախատեսվող միջուկային էներգաբլոկի մոդելը, այդ թվում Հայաստանի էներգոհամակարգի հետ դրա համատեղելիության, հզորության, ֆինանսավորման կառուցվածքի հետ կապված հարցերը։ Հաջորդ ծրագիրը էներգիա արդյունավետության ծրագիրն է, որի փաստացի ծախսը 2024 թվականին կազմել է 4 միլիարդ, կատարողականը կազմել է 99.3%։ Նախորդ տարվա համեմատ էլեկտրաարդյունավետության ծրագիրը աճել է 4.1 անգամ կամ 3 միլիարդ դրամով։ Ծրագրի հիմնական մասը 3.3 միլիարդ դրամը կազմել է բնակարանների եւ անհատական բնակելի տների էներգոարդյունավետ վերանորոգման նպատակով իրականացված աշխատանքների համար պետական աջակցությունը։ Ծրագրի շրջանակներում վարկի տոկոսադրումից, տոկոսների սուբսիդավորումից օգտվել է 23 254 շահառու։ Անցնեմ տրանսպորտի ոլորտին։ Տրանսպորտի ոլորտին հատկացված 112.7 միլիարդ դրամից փաստացի ծախսը կազմել է 106.4 միլիարդ դրամ, որից 89.2 միլիարդ դրամը կամ 83.8%-ը կապիտալ բնույթի ծախսերն են։ Տրանսպորտի ոլորտի գծով բյուջեն կատարվել է 94.4%-ով, որի շրջանակներում իրականացվել են 3 ծրագրերում ընդգրկված ընդհանուր 29 միջոցառումներ։ Ամենախոշոր ծրագիրը թերևս ճանապարհային ցանցի բարելավում ծրագիրն է, որը կազմում է ոլորտի ծրագրերի 99.2%-ը, որի շրջանակներում իրականացվել են ընդհանուր թվով 23 միջոցառումներ։ Այդ միջոցառումներից 15-ը վարկային եւ դրամաշնորհային միջոցներից են։ Ճանապարհային ցանցի բարելավում ծրագրի իրականացման համար 2024 թվականին պետական բյուջեում նախատեսվել է 111,8 միլիարդ դրամ, որից փաստացի ծախսը կազմել է 105,5 միլիարդ դրամ, կատարողականը կազմել է 94,4%։ Եթե համեմատենք սա 2023 թվականի ցուցանիշի հետ, որը 100,4 միլիարդ դրամ էր, ապա ակնհայտ է, որ նախորդ տարվա համեմատ ավել է ծախսվել շուրջ 5 միլիարդ դրամ կամ ծախսը աճել է շուրջ 5%-ով։ Այս ծրագրի խոշոր միջոցառումներից են պետական նշանակության ավտոճանապարհների հիմնանորոգման ծրագիրը, որի գծով փաստացի ծախսը կազմել է 52,7 միլիարդ դրամ կամ պլանավորածի շուրջ 92,6%-ը։ Այս ծրագրի շրջանակներում իրականացվել է 333 կիլոմետր ավտոմոբիլային ճանապարհների հիմնանորոգման, որից 119 կիլոմետրը միջպետական, 109 կիլոմետր հանրապետական, 105 կիլոմետր մարզային ճանապարհների կառուցման, ինչպես նաև թվով 43 ճանապարհահատվածների գծով նախագծման աշխատանքներ։ Միջպետական և հանրապետական նշանակության ավտոճանապարհների միջին նորոգման գծով փաստացի ծախսը հաշվետու տարում եղել է 5,6 միլիարդ դրամ, պլանավորվածի համեմատ կատարվել է 93,7%-ով, որի շրջանակներում իրականացվել են շուրջ 122 կիլոմետր ավտոմոբիլային ճանապարհների միջին նորոգման աշխատանքներ։ Տրանսպորտային օբյեկտների հիմնանորոգման գծով փաստացի ծախսը կազմել է 1,5 միլիարդ դրամ կամ պլանավորածի 86,3%-ը, որի շրջանակներում իրականացվել են 8 տրանսպորտային օբյեկտների հիմնանորոգման աշխատանքներ։ Միջպետական, հանրապետական և մարզային նշանակության ավտոճանապարհների պահպանման գծով փաստացի ծախսը կազմել է 8,8 միլիարդ դրամ կամ պլանավորածի 92,7%-ը, որի շրջանակներում իրականացվել են միջպետական և հանրապետական նշանակության ավտոմոբիլային ճանապարհների 2584 կիլոմետր ընթացիկ ամառային և 3051 կիլոմետր ընթացիկ ձմեռային պահպանման, ինչպես նաև մարզային նշանակության ավտոմոբիլային ճանապարհների 1560 կիլոմետր ընթացիկ ամառային և 2173 կիլոմետր ընթացիկ ձմեռային պահպանման աշխատանքներ։ Իրականացվել են նաև ընդհանուր օգտագործման ավտոմոբիլային ճանապարհների վրա գտնվող առանձին պահպանման հանձնված 3 թունելների, 5 կամուրջների, 805 կիլոմետր մետաղական արգելափակոցների պահպանման աշխատանքներ, կատարվել է 121 300 գծամետր մետաղական արգելափակոցների պահպանում, տեղադրվել են 9430 երթևեկության նշաններ, գծանշվել է շուրջ 550 հազար քառակուսի մետր ճանապարհ։ Հյուսիս-հարավ ճանապարհային միջանցքին անդրադառնամ, այս ծրագրի ներդրումային ծրագրի շրջանակներում Աշտարակ-Թալին շուրջ 42 կիլոմետր ընդհանուր երկարությամբ ճանապարհահատվածից կառուցվել է 13 կիլոմետր երկարությամբ ճանապարհահատվածը, Լանջիկ Թալին ճանապարհահատվածի 18,7 կիլոմետր երկարությամբ հատվածի վերակառուցման աշխատանքներն ավարտված են, ընթանում են թերությունների վերացման աշխատանքները։ Գյումրի Լանջիկ ճանապարհահատվածի 23 կիլոմետր ասֆալտապատման աշխատանքներն ավարտված են, այս օրերին ընթանում են ճանապարհի կահավորման աշխատանքները։ Ընդհանուր առմամբ 2024 թվականին կառուցվել է Լանջիկ Գյումրի հատվածի 20 կիլոմետր հիմնական և 5 կիլոմետր հանգույցներ և մոտեցող ճանապարհներ։ Սիսիան Քաջարան շուրջ 60 կիլոմետր երկարությամբ նոր ճանապարհահատվածի, այդ թվում 4,7 կիլոմետր ընդհանուր երկարությամբ 27 կամուրջների, 12,5 կիլոմետր երկարությամբ 9 թունելների կառուցումը բաժանվել է երեք հետևյալ ենթահատվածների։ Հյուսիսային ենթահատված 27,1 կիլոմետր երկարությամբ, որի ֆինանսավորումը իրականացվելու է Ասիական զարգացման բանկի և Եվրոպական ներդրումային բանկի միջոցներից, երկրորդը Բարգուշատի թունելի ենթահատված, որի երկարությունը շուրջ 8,65 կիլոմետր է, սա նախատեսված է իրականացնել Ֆրանսիայի կառավարության ֆինանսավորմամբ ֆրանսիական կապալառու ընկերության կողմից, հարավային ենթահատված 24,2 կիլոմետր երկարությամբ, որը ֆինանսավորվելու է Վերակառուցման և զարգացման եվրոպական բանկի, Եվրոպական ներդրումային բանկի միջոցներից։ Քաջարանի 7,2 կիլոմետր երկարությամբ թունելի աշխատանքները նախատեսվում է սկսել 2025 թվականին և ավարտել 2032-ին, այժմ ընթանում են մրցույթային գործընթացը։ Քաջարան Ագարակ 32 կիլոմետր ընդհանուր երկարությամբ ճանապարհահատվածի վերակառուցման ծրագրի շրջանակներում նախատեսվում է իրականացնել նշված ճանապարհահատվածի վերակառուցումը, ինչպես նաև կառուցել թվով 5 նոր փոխհատում, 6 էստակադա, 920 մետր երկարությամբ երկու նոր թունելներ կկառուցվեն, ինչպես նաև կկառուցվեն 17 նոր կամուրջներ, շինարարությունը նախատեսված է ավարտել 2027 թվականին։ Թերևս այսքանը, եթե հարցեր կան, սիրով պատասխանեմ։ Շնորհակալություն, խնդրեմ, պարոն Թորոսյան։ Շնորհակալություն պարոն Խուդացյան ներկայացնելու համար։ Ես մի քանի հարց ունեմ, որից մի մասը ճանապարհներին է վերաբերում, մի մասն էլ հանքարդյունաբերությանը, որտեվ դուք եք տալիս հանքարդյունաբերության թույլտվության լիցենզիաները։ Ճանապարհների մասով մի հարց, խնդրանք, առաջարկ։ Տեսեք, պարոն Խուդացյան, մենք հաճախ ճանապարհները կառուցում ենք, լավ հանձնում ենք սպասարկման, բայց հետո սպասարկման ժամանակ նկատում ենք տարբեր թերություններ։ Ես ուզում եմ հասկանալ, ինչ մեխանիզմներ կան դա լավարկելու համար եւ արդյոք օրինակ մտածել եք նույն հանրության կողմից մասնակցության հարցը, ինչպես օրինակ Երևանի քաղաքապետարանն է իրականացնում իրենց այդ Active Citizen հավելվածով, որտեղ մենք ինքներս տեսնում ենք հաճախ ճանապարհներին ինչ որ խոչընդոտներ, հատկապես մանր, որոնք հնարավոր է շատ արագ շտկել, բայց տենց ամիսներով իրանք մնում են, մտածում ես կամ սպասարկողները վաղուց այդ տարածքով չեն անցել, կամ անցել են, չտեսնելու են տվել։ Մի ուրիշ հարց էլ այդտեղ սատկած կենդանիների հարցն է, երբ որ տենց կիլոմետրը մեկ մի հատ շուն, կատու, չգիտեմ, այլ վայրի կենդանիներ, էլ հակասանիտարական վիճակը էլ չեմ ասում։ Այդ մեկ, որպես հարց, պարոն Խուդացյան, սպասարկման մասով մի հատ ենթահարց, որը ես այդտեղ արդեն երևի 4-րդ տարին ա տալիս եմ, բայց տենց էլ չգիտեմ, պատասխանը դրական երբ եմ ստանալու, երբ ենք դադարելու ներկել ճանապարհները բաժանող բետոնները, որը անիմաստ ծախս է եւ աշխարհում գրեթե ոչ միտեղ չի իրականացվում, էլ տեսանյութեր եմ հրապարակել եւ այլն։ Ու ավելին ասեմ, այդ ներկելը ավելի շուտ է փչացնում այդ բետոնները, քան թե չներկելը, եւ դրան ավելի երկարատև եւ էժան լուծում կա, անդրադարձիչները դնել եւ սպասարկել այդ անդրադարձիչները։ Այս ճանապարհների մասով եւ երկու կարճ հարց էլ, պարոն Թունյան, եթե թույլ տաք, Դիլիջանի թունելից ինչ կասեք, պարոն Խուդացյան, այդտեղ ինչ լուծումներ ունեն, գիտեմ, որ ուսումնասիրություն էր իրականացվում, կամ պետք է վերանորոգեին, կամ հետո հասկացանք, որ վերանորոգելը չի ստացվում, նորը պետք է կառուցենք, այդ մասով ինչ զարգացումներ ունենք, ու հանքերից։ Ես սենց ոչինչ չէ, որ սենց տալիս եմ, հետո պարոն Խուդացյանը պատասխանի, պարոն Թունյան, մի քիչ շատ։ Հա, ուրեմն վերջերս, հատկապես անցյալ տարի աշնանը եւ հատկապես այս գարնանը շատ է խոսվում Երևանում փոշու մասին։ Փոշի, փոշի, քամիների ժամանակ փոշի եւ այլն, ու մի քանի ուղղություն կա, թե ինչու է Երևանում փոշի։ Դրանցից մեկը ջրաբերի հանքերն են ավազային, որոնց թույլտվությունները, իմ մոտ կա տեղեկանք 12 թույլտվության, որոնց թույլտվությունները տարբեր տարիների են տրվել՝ 12, 12, 18, 22, 18, 12, 12, ու որից մեկը այս վերջերս է տրվել՝ 03 01 2025 թիվ։ Հիմա բոլորս այդ ճանապարհով երթևեկում ենք եւ շատ ամենածանրաբեռնված ճանապարհներից մեկն է, որ գնում ենք դեպի Սևան, ճանապարհի աջ եւ ձախ կողմերում տեսնում ենք այդ հանքերը, տեսնում ենք այդ փոշին, ճանապարհի վրա լցվող փոշին եւ քամու միջոցով Երևան բերվող փոշին։ Հիմա ճիշտ է, ՏԿԵՆ-ի գործը չի փոշու դեմ պայքարը, այսպես ասած, ենթադրում եմ, բայց արդյոք օրինակ նոր լիցենզիաներ տրամադրելը դրա մեջ չի մտնում, որ տեսնելով իրավիճակը դադարենք այդտեղ գոնե նոր լիցենզիաներ տրամադրել եւ գործող լիցենզիաների կատարման ընթացքն էլ, այո, տեսչական մարմինների միջոցով կամ շրջակա միջավայրի նախարարության ինչ որ ռեկուլտիվացիայի կամ այլ ծրագրերի միջոցով լուծենք, որովհետեւ տենց անverջ կարող ենք իրար մեղադրել կամ բարձրացնել այս հարցը, բայց երբեք էլ լուծում չստանալ։ Եւ այս ամենաբաներից մեկն է, փոշու գոյացման աղբյուրներից մեկը էս է, որ ինչ ուզում ենք մենք Երևանում անենք, ինչքան ուզում է շենքերի վրա ցանցեր կառուցենք, չգիտեմ, բեռնատարների ակերը լվանանք, շինհրապարակները ուղենք, եթե ինչ որ մի տեղից իսկ քամիները փչում են այնտեղից, փոշի է գալու, մեկը փոշի է ալնելու Երևանում։ Ես խնդրում եմ այս հարցով մի հատ նախարարության դիրքորոշումը ասեք։ Եվ նաև այն տեսանկյունից արդյոք այս հանքերը անփոխարինելի են Երևանին մոտ գտնվող այս ջրաբերի հանքերը, թե ուրիշ տեղից էլ կարելի է ավազ ստանալ ու ավելի լավ պայմաններում, որը բնակավայրերում այսքան մեծ փոշի չի գեներացնի։ Շնորհակալություն։ Խնդրեմ, պարոն Խուդացյան։ Պարոն Թորոսյան, հարցերի համար երևի ամենասկզբից այն հերթականության, որ տվել եք, այդ նույն հերթականությամբ էլ փորձեմ պատասխանել։ Նախ մեր բոլոր համայնքային կայքերը եւ ճանապարհային դեպարտամենտի կայքը առանձին ունի այնպիսի հնարավորություն, ինչպիսին մոտավորապես տալիս է ակտիվ քաղաքացին, խոսքը նկատի ունեմ հետադարձ կապի ապահովման մասով, չնայած դրան կա վարչապետի հանձնարարական, որ միասնական հարթակ ստեղծենք եւ մեր գործընկերները հիմա այս օրերին աշխատում են այդ ուղղությամբ եւ կարծում եմ մոտակա ամիսների ընթացքում մենք եւս միասնական հարթակ կունենանք, որը կկապի ուրեմն հանրապետության տարբեր համայնքների տարբեր խնդիրներ եւ դրանց համակարգումը կանի տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարությունը ներգրավելով հենց ուղիղ համայնքներին եւ նաեւ ճանապարհային դեպարտամենտին։ Խոսքը ոչ միայն ճանապարհներին է վերաբերվում, այլեւ տարատեսակ պրոբլեմներին, որոնք մարդիկ ականատես են լինում համայնքներում եւ համայնքներից դուրս։ Ճանապարհների սպասարկման հետ կապված պիտի ասեմ, որ երկու տեսակի իրավիճակ ունենք։ Առաջինը ճանապարհներ, որոնք ավարտվել են եւ օրենքով սահմանված կարգով հանձնվել են ճանապարհների սպասարկման, այսինքն այնտեղ մրցույթային գործընթաց է եղել պայմանագրերի շրջանակներում, իսկ այդ պայմանագրերը ներառում են ինչպես մաքրություն, այնպես էլ կողմնակների հարդարում, ըստ անհրաժեշտության փոսային նորոգման աշխատանքներ, ամառային եւ ձմեռային սպասարկման աշխատանքներ, գծանշում։ Այդ մասով, որտեղ ունենք պայմանագիր, իրավիճակը բավականին լավ է, չնայած պիտի արձանագրեմ, որ վերջին 2-3 ամսվա ընթացքում շուրջ 20-ի հասնող ուրեմն կազմակերպությունների չի վճարվել ավելի քան 100 միլիոն դրամ գումար։ Այդ կազմակերպությունները ստիպված են եղել աշխատանքներ իրականացնել երկու անգամ, այն աշխատանքները, որոնք այլևս այդ ժամանակը բաց է թողնված, իրենք չեն կարողացել լրացնել եւ ավելի քան 100 միլիոն դրամ այդ մասով իրենք պակաս են վճարվել, կարծում եմ հետևողականությունը կբերի ցանկալի արդյունքին։ Բետոնների ներկման հետ կապված պիտի ասեմ, ուսումնասիրություն կիրականացնենք անպայման, եթե պարզվի, որ այնտեղ միայն տեսքով է պայմանավորված եւ անվտանգության որևէ կոմպոնենտ չկա, կքննարկենք նաեւ այդտեղ ներկում չիրականացնելու տարբերակը, էլի եմ ասում, այն պարագայում, երբ որ պարզվի, որ դա անվտանգության հետ կապված հարց չի, այլ ավելի շատ տեսքի հետ կապված հարց է։ Դիլիջանի թունելի մասով պիտի ասեմ, մենք այստեղ թունելի հետ կապված երկու տարբերակ ենք քննարկել։ Առաջին տարբերակը, երբ որ պիտի ուրեմն վերանորոգենք, հիմնանորոգենք թունելը, որովհետև թունելը իսկապես նորոգման կարիք ունի։ Այդ դեպքում դրան գումարվում էր նաև Սեմյոնովկայով անցնող ճանապարհը միջպետական ստանդարտների բերելը, որը լրացուցիչ ուրեմն ծախս է ենթադրում պետական բյուջեի համար։ Պիտի ասեմ, որ դա էլ իր հերթին կարճաժամկետ էր լինելու, որովհետև հասկանալի է, որ թունելը հետո շահագործումից հանձնելուց հետո մենք այդ ստանդարտներին համապատասխանող ճանապարհ մեծ հաշվով այդպիսի կարիք էլ չէինք ունենալու, որովհետև ինչպես հիմա, այնպես էլ թունելի շահագործման հանձնվելուց հետո հիմնական երթևեկությունը դեպի Տավուշի մարզ անցնելու էր թունելով։ Այս երկուսի պարագայում, այսինքն թունելի հիմնանորոգում գումարած Սեմյոնովկայի ճանապարհի միջպետականի ստանդարտներին բերելը, նույն ֆինանսական հետևանքներ առաջացնելու բյուջեի համար ինչ որ նոր թունելի կառուցում է եւ մենք այս պահին արդեն պիտի ասեմ, որ որոշում ունենք Դիլիջանի թունելի անմիջապես կողքով նոր թունելի կառուցման նախագծի վրա ենք այս պահին աշխատում, առաջիկայում ավելի կոնկրետություն կունենանք, թե կոնկրետ որ հատվածով կանցնի թունելը, բայց այդ մասով վերջնական որոշում ունենք։ Դրան զուգահեռ թունելը հիմա ընթացիկ նորոգման կենթարկվի, որը հնարավորություն կտա երթևեկը պահպանել այնքան, ինչքան անհրաժեշտ կլինի մինչև նոր թունելի կառուցման եւ շահագործման հանձնելը, որից հետո գոյություն ունեցող թունելը կմնա որպես երկրորդ թունել, այսինքն վթարային իրավիճակների համար, եւ այսպիսով այդտեղ էլ անվտանգության մակարդակը էականորեն կբարձրանա։ Ավազի հանքերի ու ընդհանրապես ընդերքօգտագործման մասով պիտի ասեմ, որ վերջին ընթացքում բավական պակասել է նոր լիցենզիաների տրամադրումը։ Ես այս պահին ձեռքիս տակ կոնկրետ համեմատական չունեմ, բայց խոստանում եմ անպայման փոխանցել ձեզ։ Մենք մետաղական եւ ոչ մետաղական հանքերի մասով հիմա խիստ վերահսկողություն ենք իրականացնում։ Առաջին հերթին լիցենզիա տրամադրելուց մեծ ուրեմն ուշադրություն ենք դարձնում ռեկուլտիվացիայի ծրագրին, այսինքն եւ դրա հետագա պահպանմանը։ Պիտի ասեմ, որ ավազի հետ կապված, այո, այդպիսի մտահոգություն կա, բայց մտահոգությունը այս պահին շատ ավելի սրված է Արաքսի հովտում եւ մենք այնտեղ զերծ ենք մնում նոր լիցենզիաների տրամադրումից մինչեւ ուրեմն լվացման հատուկ կայանի կառուցումը, որը հնարավորություն կտա առանց գետի հունին ուրեմն փոփոխություններ անելու ավազի արդյունահանում իրականացնել։ Արաքսի հովտում այս պահին այդ մասով խիստ սահմանափակումներ ունենք եւ արդեն տրված լիցենզիաների մասով էլ խիստ վերահսկողություն ունենք։ Կարող ենք քննարկել մերձ Երևանյան հատվածներում ավելի զերծ մնանք լիցենզիաներ տրամադրելուց, չնայած պիտի ասեմ, որ վերջին ուրեմն մի քանի ամսվա ընթացքում լիցենզիաների քանակը էապես պակասել է եւ եթե չեմ սխալվում, այդպիսի առնվազն վերջի 3-4 ամսվա ընթացքում այդպիսի մեկ կամ երկու դեպք ունի տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարությունը։ Ոնց որ թե մյուս հարցերին անդրադարձա։ Շնորհակալություն, պարոն Խուդացյան, ես կարճ արձագանքեմ։ Տեսեք, ուրեմն վերջի լիցենզիան ավազի տրվել է 03-01-2025 թիվ, այսինքն հունվարի 3-ին, դրանից առաջ տրվել է 30-12-2022 թիվ, այնպես չի, որ ամիսը մեկ լիցենզիա է տրվում, այսինքն եւ 3 տարի առաջ է տրվել դրանից, բայց նորը ամեն դեպքում տրվել է ու տրվել է մի կազմակերպություն, որը արդեն ունի 12-ից 35 թվականների լիցենզիա, ենթադրում եմ, տենց մոտավորապես ընդլայնման նպատակով, ենթադրում եմ, տեղում չգիտեմ։ Հարցը հիմնականում հետեւյալն է. պարզ է, որ ավազը պետք է շինարարության համար եւ ջրաբերը մոտ է Երևանին, որտեղ կենտրոնացած է շինարարության ամենամեծ ծավալը, բայց արդյոք մենք այս կոմպրոմիսին պիտի գնանք, որ քանի որ դա մոտ է եւ արդյոք չկան այլ հանքավայրեր, որոնք ոչ միջպետական ճանապարհի վրա են, ճանապարհն էլ է այդտեղ, ոչ ինչ որ լանդշաֆտն են փոխում կտրուկ։ Դուք տեսնում եք այդ սարերը ոնց են տենց ամիսների, տարիների ընթացքում իջնում, այդտեղ շուտով հարթավայր է լինելու, ոչ թե լեռնային լանդշաֆտ։ Եվ մենք չենք կարող ուղղորդել նույն այդ հանքարդյունաբերությունը ուրիշ տեղեր, որոնք ավելի ընդունելի կլինեն նաև բնակլիմական եւ այդ շմագի տեսանկյունից։ Ասում եմ, նաև Երևանի պես քաղաք Հայաստանում դժբախտաբար չկա, որտեվ լավ կլիներ, որ փոքր քաղաքներ ունենայինք ավելի շատ, քան թե մի հատ միլիոնից ավել, բայց այդպես է ստացվել։ Ու այդ քամիներն էլ գալիս են դեպի Երևան, այսինքն այս տեսանկյունից է հարցին պետք նայել։ Մեկ էլ պարոն Խուդացյան, այն անվտանգության համար, որ ասացիք ներկելու, տեսեք, ուրեմն այդ ամեն ինչը նախատեսված է մի ԳＯՍՏ-ով, որը դուք եք հաստատում։ Մենք Տիկին Ղալեչյանի հետ շատ ենք խոսել դրա մասին, եւ ես պնդում եմ, որ այդ ԳＯՍՏ-ը պետքա փոխվի ու շատ վաղուց պետքա փոխվեր, որտեվ աշխարհի շատ քիչ երկրներում եմ ես տեսել, որ տարեկան մի քանի անգամ բետոն են ներկում, որը ավազից հետո թափվում է ու իրեն նորից ներկում են, ու դրան ուրիշ լուծում կա։ Ուրիշ լուծումը անդրադարձիչներն են, ավելին ասեմ, որոշ երկրներում անդրադարձիչները չկան, օրինակ գերմանական ավտոբաների վրա, որոնք հիմա կարող ենք ասել, որ պարզա մեր ճանապարհները ավտոբան չեն, մենակ նորմալ գծանշում կա ասֆալտի վրա, լավ սպիտակ ներկ, նույնիսկ այդ բետոնների վրա այդ անդրադարձիչներն էլ չկան, որովհետև փորձը ցույց է տվել, որ դա անիմաստ է։ Մենք Երևանում դա տեսնում ենք հաճախ ու Երևանի գործընկերներն ասում են, լավ, ինչի է Կիսակով, չգիտեմ, Միասնիկյան, Արշակունյաց տարին մի քանի անգամ ներկում, որը մի քանի անձրևից հետո դա ըստ էության պետական միջոցների բան է, ոչ արդյունավետ ծախս է ըստ ինձ։ Բոլորը հղում են կատարում այդ ԳＯՍՏ-ին։ Հիմա ես խնդրում եմ եւ առաջարկում եմ այդ ԳＯՍՏ-ը ի վերջո փոխել, որովհետև նորից եմ կրկնում, մենք ուրիշ մոլորակի վրա չենք ապրում, այդ նույն տեսակով, նույն ձևով երկրներ կան, նույն մոտավորապես ճանապարհներով, որոնք դա չեն անում։ Էս էր ասածը, շնորհակալություն։ Շատ լավ, երևի լիցենզիայի տրամադրման հարցից հետ գամ։ Մենք միջինը, ուրեմն մի լիցենզիա տրամադրելու տևողությունը տևում է 8 ամիս, 9 ամիս, մի տարի, հետևաբար եւ անցնում է մի քանի գերատեսչություններով եւ հետևաբար շատ մեծ հավանականություն է, որ այդ պրոցեսը ընթացքի մեջ է եղել եւ տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարությունը ընդամենը վերջին փուլում արդեն ամբողջական պրոցեսը ավարտելուց հետո տվել է լիցենզիա, սովորաբար այնտեղ, որտեղ հնարավոր է զերծ մնալ լիցենզիաների տրամադրումից, մենք այդտեղ հենց այդ տարբերակով էլ գնում ենք։ Պարոն Թորոսյան, պիտի ասեմ, այդ նկատի ունեի ԳＯՍՏ-ի փոփոխության հետ կապված, եթե պարզվի, որ այդտեղ անվտանգության հարց չկա, մենք այդ ԳＯՍՏ-ը կփոխենք, շատ լավ, առավել եւս եթե չկա, կգնանք ԳＯՍՏ-ը փոխելու ճանապարհով։ Պիտի ասեմ, որ երթևեկության անվտանգության բարձրացման ուղղությամբ մենք ձեր նշած բոլոր քայլերը գրեթե համաժամանակ ենք անում, մասնավորապես վերջին տարվա փոփոխությունով պայմանավորված մեր միջպետական եւ հանրապետական նշանակության բոլոր ճանապարհները գծանշվում են տերմոպլեքս գունանյութով, որը վատ եղանակային պայմաններին ավելի տեսանելի է, ինքը ավելի լավ լուսանդրադարձիչ հատկություն ունի եւ նաեւ ավելի երկար է ծառայում։ Սովորական գծանշումով մենք տարվա ընթացքում երկու անգամ ենք այդպիսի գծանշման աշխատանքներ իրականացնում նույն ճանապարհի վրա, որն էլ շատ հաճախ գծանշումից 1, 2, 3 ամիս հետո կախված ներքին նյութից, սովորաբար աշնան վերջին արդեն գծանշված նորմալ ճանապարհներ չէինք ունենում եւ մինչեւ գարնան սկիզբ էլ, քանի չէր օրերը տաքացել եւ առաջին գծանշումը անում, այսպիսով տերմոպլեքսը այդ հարցի լուծումը տալիս է։ Լուսանդրադարձիչներ իհարկե մեր միջպետական եւ հանրապետական նշանակության ճանապարհների բազմաթիվ հատվածներում, մանավանդ այնտեղ, որտեղ կան արգելապատնեշներ, մենք այնտեղ դա էլ ենք օգտագործում։ Պիտի ասեմ, որ այս թվարկվածները եւ տրամաբանության մեջ իրականացվող աշխատանքներ են։ Էլի պիտի ասեմ, եթե ԳՕՍՏ-ի հետ կապված անվտանգության նկատառում գործընկերները չտեսնեն, մենք այնտեղ այդ փոփոխությունը կանենք, համաձայն եմ։ Շնորհակալություն։ Խնդրեմ, պարոն Ղարամանյան, հետո Հայկ Ծիրունյան։ Շնորհակալություն զեկույցի համար, պարոն նախարար։ Ես կցանկանայի իմանալ տեղեկություն Խոտ-Որոտան ճանապարհի շինարարության հետ կապված, որ փուլում է եւ երբ է նախատեսվում ավարտը։ Շնորհակալ եմ հարցի համար։ Խոտ-Որոտան ճանապարհը շինարարական աշխատանքները արդեն ավարտական փուլում են, առաջիկա օրերին կմեկնարկեն, ուրեմն կարծում եմ 2-3 շաբաթվա ընթացքում կմեկնարկեն ասֆալտապատման աշխատանքները, հիմա խճապատման աշխատանքներ են իրականացնում։ Ես շինարարական օբյեկտ վերջին անգամ եղել եմ մոտավորապես 10 օր կամ 2 շաբաթ առաջ, այնտեղ աշխատանքների ուրեմն խնդիրները, որ նախկինում եղել են, պայմանավորված են եղել գրունտային ջրերով, այնտեղ մենք փլուզման որոշակի խնդիր ենք ունեցել 2024 թվականի ընթացքում, դրանից հետո նախագծային լուծումներ են տրվել։ Այս պահին պիտի նորից ասեմ, խճապատման աշխատանքներ են իրականացնում, առաջիկայում կմեկնարկեն ասֆալտապատման աշխատանքները, հետո կահավորման, գծանշման աշխատանքները, ամբողջ ավարտված մենք աշնան ամիսներին արդեն ճանապարհը շահագործման կհանձնենք։ Այո, շնորհակալություն։ Դրա արդյունքում կցանկանայի իմանալ ինչքանով հնարավոր կլինի շահագործել M2 միջպետական այդ հատվածի ճանապարհը, օրինակ Գորիսից Կապան այդ M2-ով գնալու։ Եւ երկրորդ հարցս, ձեր զեկույցում նշեցիք, որ Հայաստան-Իրան այդ հոսանքի գծի 400 կիլովատանոց արդեն 80%-ը կատարված է աշխատանքների։ Ես կցանկանայի իմանալ, երբ է նախատեսված ամբողջական ավարտը եւ բուն շինարարությունից զատ նաեւ երբ հնարավոր կլինի արդեն հոսանք արտահանել այդ գծով։ Շնորհակալություն։ Շատ լավ, դուք ինչպես ասացիք, միջպետական ճանապարհը անպայման այդ հատվածը, որը կապելու է, օգտագործվելու է Խոտը եւ Որոտանը իրար կապելու համար, անպայման կօգտագործվի։ Ուրեմն Իրան-Հայաստան բարձրավոլտ օդային գծի հետ կապված պիտի ասեմ, որ մենք այնտեղ տևական ժամանակ դժվարություններ ենք ունեցել, այդ ծրագիրը մոտավորապես արդեն 8-9 տարի է ընթացքի մեջ է, մի փոքր էլ նույնիսկ ավել։ Դրանք հիմնականում ուրեմն ֆինանսական դժվարություններ են եղել, կապված են կազմակերպության ֆինանսական պրոբլեմներով, ով որ իրականացրել է։ Այս պահին իմ ունեցած տպավորությամբ աշխատանքը առավել քան ինտենսիվ են իրականացվում, ուրեմն երկու ուղղությամբ են աշխատանքներ իրականացվում, մի մասը ենթակայանում, որտեղ նախորդ շաբաթ կամ դրա առաջի շաբաթն եմ այցելել, մյուս մասը Գորիսի հատվածում հենասյուների տեղադրման աշխատանքներ են իրականացվում։ Պայմանավորվածություն ունենք շինարարական ընկերության հետ, որ առաջիկայում լարանցկացման եւ լարաձգման աշխատանքներ կիրականացվեն։ Ծրագիրի ավարտը մեզ համար խիստ հրատապ է, որովհետեւ գիտեք, մենք Իրանին էլեկտրաէներգիա արտահանելու հետ կապված մեր բավական ավելի մեծ հնարավորություն ունենք, քան մեր գոյություն ունեցող գծերի թողունակությունն է, եւ շահագրգռված ենք օր առաջ ուրեմն այդ համակարգը միացնել մեր էներգետիկ համակարգին, ինչը մեզ հնարավորություն կտա ավելի մեծ ծավալով նախ էներգետիկ անվտանգության տեսանկյունից այդ էներգետիկ անվտանգության մակարդակը ավելի կբարձրացնի եւ նաեւ ավելի մեծ ծավալով էլեկտրաէներգիա իրան արտանելու հնարավորություն կտա։ Հույս ունեմ այսինքն անում ենք ամեն ինչ, որ շինարարական մասը մինչեւ տարեվերջ ավարտված լինի կամ մոտ լինի ավարտին եւ 2026 թվականի ընթացքում արդեն հույս ունենք համակարգը կդնենք լարման տակ։ Շնորհակալություն, Հայկ Ծիրունյան, հետո Տաթևիկ Գասպար։ Շնորհակալություն, պարոն Խուդաթյան, իմ հարցը վերաբերվում է ճանապարհաշինությանը, այսինքն խնդրանք հարց բազմաթիվ բնակիչների կողմից։